I make it hotter. Friction turns to fire. You're what I desire. I'm coming to get you, girl. Ավտոդրայվը ներկայացնում է ԽՍՀՄ լավագույն մրցարշավորդներից մեկի, Արամ Թոխատյանի հիշատակին նվիրված Սլալոմ 2011 ավտոմրցությունը։ Արցախի փողոցի արգելափակված 200 մետր տարածքում հավաքվել են Հայաստանի լավագույն մրցարշավորդները, համարյա բոլոր հայկական ավտոակումներից։ Կազմակերպիչը STR ակումբն է։ Մասնակցության հայտ են ներկայացրել 33 մրցարշավորդ, այդ թվում 2 կին։ Մի փոքր կանոնների մասին։ Անհրաժեշտ է, որ մրցարշավորդը անցնի մրցուղով ողջ երկարությամբ և վերադառնա հնարավորինս կարճ ժամանակում, և հնարավորինս քիչ վնասելով արգելքները, քանզի ամեն վնասված արգելք ընդհանուր ժամանակին 2 տուգանային միավոր է գումարում։ Կա նաև վարժությունը չկատարած համարելու հնարավորություն։ Այդ դեպքում ընդհանուր ժամանակին գումարվում է 5 վայրկյան։ Եվ ինչպես բոլոր, այնպես էլ այս մրցության պահանջներով, մեքենաները բաժանվում են ըստ շարժիչի աշխատանքային ծավալի։ Առաջին դասում մինչև 1.8 լիտր աշխատանքային ծավալով շարժիչներն են։ Երկրորդ դասում 1.9 և ավելի։ Կա նաև երրորդ դաս 2 կին մասնակիցների համար, և հենց նրանցից մեկն էլ բացում է մրցությունը, առաջինը մեկնարկի գծին մոտենալով։ Համար 2, Քրիստինա Գասպարյան։ Մեքենան Լադա Կալինա։ Մրցուղու սկզբում օցաձև մայրուղինը։ Ապակամ ուրջը։ Հրապարակը, որի շուրջ անհրաժեշտ է պտույտ կատարել։ Փակուղին, որտեղ պետք է արգելակել, գետնին տեսանելի գծված գիծը թողնելով առջևի և հետևի անիվների միջև։ Ապա անհրաժեշտ է հետընթացով մտնել այսպես կոչված ավտոտնակ։ Այս վարժությունը, չգիտես ինչու, նաև զոքանչ են անվանում։ Ավտոտնակից դուրս գալով անհրաժեշտ է վերադառնալ եկած ճանապարհով և ավարտել վարումը վերջնագից դարձած մեկնարկի մոտ։ Այս ամենը Քրիստինայից պահանջեց 1 րոպե 23 վայրկյան, գումարած 2 տուգանային միավոր։ Հաջորդը համար 5-ն է, Դավիթ Պողոսյան և Honda Civic։ Grind it on me, that's perfect. I'll pay to play if it's worth it. My phone when you want me, you can chirp it. You get to work it. Let me take these bricks and break them down. If you want, I can serve you by the pound. Shawty know she got what I wanna flip. Baby girl, tell me you can handle it. Արդյունքը 2 րոպե 15 վայրկյան, գումարած 15 տուգանային միավոր։ Մեկնարկի մոտ է համար 10-ը, Կարեն Միշյանը, ՎԱԶ 2108-ով։ Վարման արդյունքում գրանցվում է 2 րոպե 20 վայրկյան, գումարած 7 տուգանային միավոր։ Համար 11, Սերգեյ Արջևանիձը, ՎԱԶ 2107-ով։ That's right, it's on the night. You're just my type, you're what I like. I bring that heat to hurt me right. Everywhere I go, go, let's go. Something new, it's another episode. Music bumping, sweat dripping on the dance floor. I like it when shorty get the back in the bag. When she do it like that, I don't know how to act. Now work it, go ahead, grind it on me, that's perfect. I'll pay to play if it's worth it. My phone is calling, you jerk it. You get to work it. Let me take these bricks and break them down. I'm gonna
I make it hot. Till the fire monsters come shut down the spot. I had a quartet back every time I rock. These other niggas ain't got the style I got. I go back to the basics and break it. Արդյունքը 1 րոպե 53 վայրկյան, գումարած 9 տուգանային միավոր, համար 12, Արիստակես Աղաբաբյան և ՎԱԶ 2101. I said, are you really ready? I make the temperature rise, now don't be surprised. I had ice on stuntin' heavy. I got a hell of a flow, you sure already know. Sold over 30 million records already. It's the third time around, you know how I get down. I'm hands down, pound for pound. Վարժությունը խլեց 2 րոպե 10 վայրկյան, պլյուս 7 տուգանային միավոր. Հաջորդը 13 համարն է, Արա Վարդկեսյան, ով այս մրցությանը մասնակցում է ոչ թե մեզ ծանոթ BMW 316 կոմպակտով, այլ ավելի փոքրիկ ու մանևրային մինի կուպերով։ That's right, that's right, it's on the night. You're just my type, you're what I like. I bring that heat, you heard me right. Everywhere I go, go, let's go. Something new, it's another episode. Music bumping, sweat dripping on the dance floor. I like it when shorty get the back in it bag. When she do it like that, I don't know how to act. Now work it, go ahead, grind it on me, that's perfect. I pay to play it, it's worth it. My phone when you want me, you can turn me. You need to work it. Let me take these bricks and break them down. Արդյունքը 1 րոպե 53 վայրկյան և ոչ մի տուգանային միավոր, այս պահին սա լավագույն արդյունքն է։ Համար 17, Ֆելիքս Գրիգորյան, ՎԱԶ 2101-ով։ Till the fire monsters come shut down the spot. I had a quartet packed every time I rock. These other niggas ain't got the style I got. I go back to the basics and break it all the way down. You can hate this, but face it, B.I.G. and Tupac, this ain't no round. Everywhere you go, there I go, I'm 50 Cent. Get on star by the bar, I get you bent. You want party, let's party, go freak, get free. You want free, we free, tell me what you mean. So you can take these bricks and break them down. Վարժությունները Ֆելիքսից խլում են 2 րոպե 11 վայրկյան պլյուս 7 տուգանային միավոր։ Մեկնարկինը մոտենում համար 20-ը, Սամվել Գոմցյան և BMW 318։ That's right, it's on the night. You're just my type, you're what I like. I bring that heat, you heard me right. Everywhere I go, go, let's go. Something new, it's another episode. Music bumping, sweat dripping on the dance floor. I like it when shorty get the back in it bag. When she do it like that, I don't know how to act. Now work it, go ahead, grind it on me, that's perfect. I pay to play if it's worth it. My phone when you want me, you can chirp it. You get to work it. Let me take these bricks and break them down. I can serve you by the pound. Shawty know she got what I wanna flip. Baby girl, tell me you can handle it. Արդյունքում 2 րոպե 18 վայրկյան և ևս 12 տուգանային վայրկյան։ Հաջորդը համար 21-ն է, Էդուարդ Եղյան և ՎԱԶ 2101։ All the way, you can hate this, but face it, B.I.G. and Tupac, just ain't no round. Everywhere you go, there I go, I'm 50 Cent.
Ghetto star by the bar, I get you bent. You want party, let's party. You want freak, be a freak. You want freak, we freak. Tell me what you would be so you can take these bricks and break them down. If you want, I can serve you by the pound. Shawty knows you got what I'm gonna play. Baby girl, tell me you can handle it. I said, are you really ready? I make the temperature rise now, don't be surprised. I had ice on stuntin' heavy. Էդուարդը գրանցում է 2 րոպե 2 վայրկյան ժամանակ, պլյուս 10 տուգանային միավոր, համար 25, Անդրանիկ Հարությունյան և Honda Civic. That's right, that's right, it's on the night. You're just my type, you're what I like. I bring that heat, you heard me right. Everywhere I go, go, let's go. Something new, it's another episode. Music bumping, sweat dripping on the dance floor. I like it when shorty get the back in the bag. When she do it like that, I don't know how to act. Now work it, boy, grind it on me, that's perfect. I'll pay to play if it's worth it. My phone, when you want me, you turn it. You get to work it. Let me take these bricks and break them down. Till the fire marshals come shut down the spot. I had a club jam packed every time I rock. These other niggas ain't got the style I got. I go back to the basics. Մրցուղու անցումը Անդրանիկից խլում է բավականին շատ, 2 րոպե 34 վայրկյան, պլյուս ևս 9 վայրկյան.